Շնորհակալություն։ Ընդդիմության ներկայացուցիչը էլի իրենց սովորությանը համաձայն ամեն ինչում փորձեց մեղադրել կառավարությանը, այսինքն հանրապետությունում տեղի ունեցող բոլոր հնարավոր ուրեմն քրեական եւ վարչական ուրեմն հանցագործությունների, իրավախախտումների բոլոր մեղքերը փորձեց բարթել մեզ վրա տեղի ունեցած ապաները փողոցներում, չգիտեմ, այս վերջին 3 օրերի ցրտերը եղանակի, այսօր տաք էր երևի, դրա համար ելույթից զուտ հանել էր։ Երեկվա Չեմպիոնների լիգայի ֆուտբոլի արդյունքներն եկեք զեկուցեք, էլի դրա վատ կողմերը բարթեի քաղաքացիական պայմանագիր կուսակցության վրա։ Մեծարգո վարչապետ, հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ։ Վարչապետը ներկայացրեց 2024 թվականի կատարողականը, կառավարության կատարած աշխատանքը եւ նաեւ ներկայացրեց վերջին 7 տարիների արդյունքները, աննախադեպ արդյունքները, համեմատելով դրանք, ուրեմն դրա նախորդող նույն ժամանակաշրջանի հետ, այսինքն 2011-ից 18 թվականների հետ։ Եվ այո, այդ արդյունքներն աննախադեպ են եւ դրանք միայն վիճակագրական արդյունքներ չեն, այլ երկարաժամկետ ծրագրերի համակարգային ռեֆորմների արդյունքներ։ Եվ որքան մենք երկար եւ անխոչնդոտ առաջ շարժվենք այս ճանապարհով, այնքան ավելի մեծ են լինելու այս արդյունքները, սիրելի հայրենակիցներ։ Հայտարարագրման ինստիտուտը, սիրելիներս, մեր կարևորագույն ռեֆորմներից մեկն է, որը իր բնույթով բազային ռեֆորմն է եւ սրա հիման վրա մենք դեռ բազմաթիվ ծրագրեր ենք պատրաստում իրականացնել, որոնք ուղղված են բացառապես Հայաստանի քաղաքացու բարեկեցությանը։ Շատ են քննարկումները հայտարարագրման շուրջ, ինչը լավ է, շատ են նաև քննադատությունները, ցավոք դրանց մի մասը ողողված են մանիպուլյացիաներով եւ ֆեյքերով, ինչը վատ է, բայց այստեղ էլ մենք միգուցե գործ ունենք անշարժ գույքի հարկի նման երևույթի հետ։ Պարզեցինք, որ գույքահարկի ընդհանուր հանրագումարի 45%-ը վճարում է 0.6% եւ ահա որտեղից է աղմուկը։ Հայտարարագրման դեպքում էլ կեղծ լուրեր տարածողների շրջանակը գրեթե նույնն է, ինչ գույքահարկի դեպքում։ Դրանով էր թերևս պայմանավորված 3 Քոչարյանի պատգամավոր Ագնես Ախամոյանի հայտարարությունը եւ անհանգստությունը առայն, որ եկամուտները հայտարարագրելիս ինչ որ մի բան թաքցնելու դեպքում կա վարչարություն եւ տուգանք։ Անհասկանալի ինչ որ մոտեցում է, այսինքն ի՞նչ է նշանակում, եթե դու հայտարարագրվում ես, ապա պետք է հայտարարագրվես։ Եթե թաքցնում ես եկամուտը, ապա պետք է տուգանվես։ Սա բարձ ճշմարտություն է եւ ես այստեղ էլի եկել է անդիմությունը ապա պետականության քարոզով զբաղված ըստ էության։ Եվ մեկ էլ էս նույն շրջանակը, որ հիմա բողոքում է բանից, գույքահարկից, հայտարարագրումից, այս նույն շրջանակը նույն ինտենսիվության ու նույն բառամթերքով բողոքում էր ապօրինի գույքի բռնագանձման օրենքից։ 5 տարի է բողոքում է։ Գնացին սահմանադրական դատարան եւ սահմանադրական դատարանը ուրեմն սահմանադրական ճանաչեց ապօրինի գույքը։ Այն որ ասում ենք դուք եկել եք այստեղ եւ ընտրություններին մասնակցում եք միայն մի պատճառով, գողոնը պահելու պատճառով, ասում եք չէ, ո՞նց չէ։ Հայտարարագրման դեմ պայքարում եք, կյանքի ու մահվան կռիվ եք տալի, որ չհայտարարագրեք ձեր եկամուտները։ Գույքահարկի դեմ պայքարում եք, կյանքի ու մահվան կռիվ եք տալի, որ ձեր գողացած թանկարժեք գույքերի համար չվճարեք պետությանը, ժողովրդին հետ չտակ այդ գույքերի գումարը։ Ապօրինի գույքի դեմ եք պայքարում, որ այդ գողացածը ձեզանից հետ չվերցնեն եւ ձեր քաղաքական հովանավորներից։ Սա պատճառը, դրա համար եք դուք ստեղ նստած, դուք ստեղ նստած եք, որ ձեր գողոնի համար կյանքի ու մահվան կռիվ տաք։ Բայց մենք շարունակելու ենք մեր ժողովրդի հետ խոսակցությունը եւ ել ավելի լավ ու ամեն օր անդադար բացատրելու ենք հայտարարագրման ինստիտուտի, հարգելի գործընկերներ, հայտարարագրման ինստիտուտի դրական կողմերը, որի արդյունքում մենք 70 միլիարդ դրամ մինչև պատրաստվում ենք քաղաքացիներին վերադարձնել։ Այսինքն ընդդիմության ասացի ուղիղ հակառակը, ոչ թե վերցնելու, այդ քերելու, այդ կեղտոտ բառերով, որ անընդհատ փորձում են նկարագրել, դրա մասին չի հայտարարագրումը սիրելի հայրենակիցներ տալու մասին է, ձեզ վերադարձնելու մասին է։ Շատ են նաև խոսակցությունները մեր ժողովրդի մեջ, ասում են դե մեր վրա ուշադրություն չեն դարձնում, մեզ բանի տեղ չեն դնում, մեր կարիքները չգիտեն, վարկերի տակ ճռռում ենք, պարտքերի տակ ճռռում ենք։ Գիտենք, ժողովուրդ ջան, գիտենք, մենք էլ ձեզանից մեկն ենք, մենք էլ վարկեր ունենք, պարտքեր ունենք, մենք էլ հարազատներ ունենք, ընկերներ ունենք։ Ճռռում ենք երբեմն նաև որոշները, միգուցե
Բայց սա է ինստիտուցիոնալ եղանակը, սիրելի հայրենակիցներ, որ ոչ թե մենք գնանք գյուղամիջում, մեր զրուցարանում իրար նեղացած իրարից նեղանալով, միմյանց վրա մունատ գալով, ասենք, որ մեզ չեն լսում, մեր վիճակը չգիտեն, մենք ասում ենք ժողովուրդ ջան, սա ինստիտուցիոնալ եղանակ է։ Եկեք պատմեք պետությանը ձեր մասին, որ պետությունը կարողանա ճանաչել եւ հասցեական ծրագրեր իրականացնել ձեզ աջակցելու համար, սիրելի հայրենակիցներ։ Մենք ուրիշ բան չենք ասում, բացարձակապես ուրիշ բան չենք ասում։ Կոռուպցիայի դեմ պայքարը երկրում արդարության մթնոլորտի վերականգնումը մեր առաջնահերթությունն է եւ մեր քաղաքական ինքնության մասն է։ Դա մեր քաղաքական ինքնությունն է։ Եվ մենք գիտենք ու լսում ենք, որ կա դժգոհություն, որ ինչ որ միտեղ մեկը կոռուպցիայով զբաղվեց, ինչ որ մեկը ամենաթողությամբ զբաղված, ինչ որ մեկի իրավունքները խախտվեցին, լսում ենք, sense դժգոհություններ ենք լսում, բայց իմ օրինակով ասեմ, երբ որ փորձում ես գնալ այս դժգոհությունների հետևից ինստիտուցիոնալ եղանակով, հանդիպում ես մի ներողություն, պետք է ասեմ, մի զզվելի երևույթի։ Դե ասում ես եղբայրին, քույրին, հայրիկ ջան, մայրիկ ջան, էսա ճանապարհ այդ բողոքը ինստիտուցիոնալ ձևով տեղ հասցնելու, ուրեմն մեղավորներին պատժելու, արդարությունը վերականգնելու, մեկ էլ հանդիպում ես մի երևույթի, որ դե մենք ո՞նց գնանք բողոքենք, դե մենք հո վատամարդ չենք լինելու, դե մենք հո գործ չենք տալու։ Այս քրեական ենթամշակույթի մտածելակերպը ուրեմն քաղցկեղի պես մտել է մեր գիտակցության մեջ եւ դուրս չի գալիս։ Մի հատ ուրիշ երևույթ էլ կա, ներողություն, պետք է այս ժողովրդական լեզվով ասեմ ու գնամ, ասում են դե մենք ո՞նց գնանք ախպեր ասենք, դե մենք լավ տղա ենք, մենք ո՞նց գնանք ինչ-որ միտեղ մի բան բողոքենք, ո՞նց գնանք բողոքենք, որ մեր ունեցվածքը խլում են, ո՞նց գնանք բողոքենք, որ մեր երեխա իրավունքն են խախտում, ո՞նց գնանք բողոքենք, որ մեկը պետությունից գողանում է ու մենք տենում ենք, ո՞նց գնանք բողոքենք, որտեղ մենք լավ տղա ենք, դրա լավը որն է, ոչ մեկ չի հասկանում։ Եվ մենք պետք է հանենք մեր մեջից այս քաղցկեղը, որ կարողանանք առաջ շարժվել։ Հենց այս քաղցկեղային երևույթներն են, սիրելի ժողովուրդ, հարգելի ընկերներ, սիրելի հայրենակիցներ, հայրեր, մայրեր, քույրեր եւ եղբայրներ։ Այս քաղցկեղային երևույթներն են, որ արգելակում են ռեֆորմները եւ դանդաղեցնում են զարգացումը։ Կանգնեցնում են զարգացումը, թույլ չեն տալիս, որ մենք ավելի լավ ապագա կառուցենք մեր երեխաների համար, որովհետև որքան էլ որ ուզեն քաղաքացիական պայմանագիր կուսակցության падգամավորները, կառավարության անդամները, վարչապետը, ինչքան էլ ուզենք առանց փոխադարձ փոխգործակցության, համագործակցության, մենք չենք կարողանալու ավելի արագ եւ ավելի արդյունավետ առաջ շարժվենք։ Թե համընդհանուր հայտարարագրումը, թե հարկային պարտավորությունները, որ մենք ունենք մեր պետության նկատմամբ, թե ահազանգելու պարտականությունը, որ մենք ունենք մեր պետության նկատմամբ, այս ամենը թալանելու, կեղեքելու, քերելու, գործ տալու, իրար վատություն անելու մասին չեն, այս ամենը պետություն կառուցելու մասին է, այս ամենը Հայաստանի Հանրապետության մասին է, այս ամենը մեր մասին է, այս ամենը մեր ապագայի մասին է, սիրելի հայրենակիցներ։ 4.2 միլիարդ դոլար 7 տարում ավել մուտք ա եղել պետական բյուջե։ Այս թվում նստած մարդիկ ու իրենց ղեկավարները 2011-ից 17 թվականներին չեն թողել, որ 4.2 միլիարդ դոլար մուտք լինի պետական բյուջե։ Լափել են, կերել են։ Ու այն 1.7 միլիարդ դոլարն էլ, որ հիմա կալանքի տակ է գտնվում ապօրինի գույքի բռնագանձման ինստիտուտի գործերի քննության ներքո էլի դրա պետք է գումարենք այդ 4.2 միլիարդին։ Եվ սա է մեր պայքարը կոռուպցիայի դեմ, սա է մեր պայքարը արդարության, արդարադատության վերականգնման դեմ։ Եվ հարկային պարտավորությունների մասին էլ խոսեցի, մենք սրան էլ պետք է ուրիշ կերպ վերաբերվենք։ Սա այն մասին չի, որ պետությունն եկել է ձեր քրտինքով աշխատածից մի մաս ուզում է պոկի տանի ձեզանից։ Չէ, ընդհանրապես դրա մասին չի, սիրելիներս։ Մենք պետք է հասկանանք, որ այն միջավայրը, որտեղ մենք կարողանում ենք գործունեություն ծավալել, աշխատել, գումար վաստակել, ապահովել մեր եւ մեր ընտանիքի թեկուզ չափավոր բարեկեցությունը, այդ միջավայրը մենք ենք ստեղծում։ Այն ճանապարհները, որով որ ձեր բիզնեսը սպասարկվում է, որ հաճախորդները գալի հասնում են ձեր բիզնեսին, որ բարեկներ են աշխատում, խցանումներ չեն լինում, որ ասֆալտացա ճանապարհը գալի հասնում են ձեր մոտ, այդ միջավայրը դուք եք սարքում։ Դուք ձեր վճարած հարկերով, մենք չէ դուք։ Մենք ով ենք, որ դուք ձեր հարկերը չվճարեք, մենք ո՞նց ենք այդ ամեն ինչ, այդ ծառայությունը մենք ո՞նց ենք ձեզ մատուցելու, ոչ մի ձև։ Եվ այո, մենք մեր միջոցներով պետք է կառուցենք մեր պետությունը, որ այլևս ոչ մեկին պետություն ունենալու համար պարտք չլինենք։ Սրա մասին ենք մենք այսքան ասում։ Սրա համար ենք մենք սաղ օրը սրա մասին խոսում։ Եվ սա է կամ սա պետք է լինի իրական Հայաստանը, որտեղ երկիրը կառավարող թիմը
աշխատում է բացառապես իշա Հայաստանի Հանրապետության պետական շահի, որտեղ քաղաքացին ոչ թե գողանում, խաբում, վախենում եւ փախնում է պետությունից, այլ համագործակցում, հարստացնում ու զարգացնում է պետությունը։ Իր երազանքի երկիրը, Հայաստանի ժողովրդավար ինքնիշխան հանրապետությունը։ Հայ ժողովրդի հազարամյա պայքարը եղել է ազատության համար։ Հիմա մենք ունենք այդ ազատությունը։ Եկեք այն սրբորեն պահենք։ Կեցցե ժողովրդի պետությունը։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։